շենք ունի, ինքը թալանչի է, ոստեղ խանութ ունի, ինքը թալանչի է, ոստեղ հյուրանոց ունի, ինքը թալանչի է, ոստեղ գարաժներ ունի, ինքը թալանչի է, ոստեղ բազաներ ունի, ինքը թալանչի է։ Ո քաղաքաշինության նախարարության վրա իր բազաները ծախել նոր տեղափոխվել է Հայաստանի Հանրապետությունում, ինքը թալանչի է։ Այդ շուկաների հետևից ենք եկել։ Ասեմ իմանա։ Սամվել Բաբայանը, Բաբայանը ինչ կապ ունի։ Ինչ կապ ունի։ Սերժ Սարգսյանի անունը։ Ռոբերտ Քոչարյան, բա ուր է։ Բա դուք ասում եք, որ Սերժ Սարգսյանը 30 տարվա մեջ մի լինիա խրամատ չի սարքել, հիմա եկել է։ Կարոջի երրորդ ուժ ձեզ ձեռ չի տալիս։ Երրորդ ուժ ձեզ ձեռ չի տալիս։ Ձեզ ձեռ է տալիս ընդդիմություն իշխանություն, դրա համար սենց եք անում։ Ասեմ, պատասխանը տալիս եմ, ու չեմ տալիս։ Ախպեր, երրորդ ուժ ձեզ ձեռ չի տալիս, ձեզ ձեռ է տալիս իշխանություն ընդդիմություն, դրա համար սենց եք անում։ Նմանների պատճառով են հայաստանցիք մտանալ։ Մենակ ձեր նմանների պատճառով։ 100%։ Մենակ ձեր նմանների։ Միշտ դուք եք անում։ Ասում եմ, խորհուրդ, գնացեք, ստեղ եկեք պրովոկացիա։ Ա, ձեր դեմքը չեմ էլ ուզում հիշեմ, է ես։ Տեսեք ինչ եմ ասում, երբ որ մենք հավաք ենք հրավիրում, հրապարակ թերթը չլինի։ Բա ինքը ասես, որ լրագրողներ չկան։ Դուք գալիս եք պրովոկացիա եք անում։ Օսիպյանը ասել է, որ դուք չգաք։ Բա ինքն է կա։ Հավաքը հայտարարողն է։ Եկել եք պրովոկացիա եք անում։ Ուզում եք, Սա ուղիղ եթեր է, ամեն ինչ ուղիղ եթերում է։ Ձեզ հարիր է այսպես պահել։ Խոսում եմ մի կողմ քաշեք, որովհետև Եկեք ժողովրդից հարցրեք, արե ժողովրդից հարցրեք, ում հետևից ենք եկել։ Օսիպյան Ասեմ հիմա պրովոկացիա են անում, հարգելի Ներողություն, եթե դուք ի վիճակի չեք հասնում, դա չի նշանակում, որ մենք պրովոկացիա ենք անում։ Մի վայրկյան մի խառնեք։ Մի խնդրում Ես չեմ պատասխանում, գնում են ուրիշի մի հատ հարց տալ պրովոկացիոնի, մի բառից կապում սկսում։ Ոչ մի ինչ չխոս։ Ուրեմն լրագրողների հետ ոչ մեկ չխոսա։ Ոչ մեկ։ Հարգելի հետևողներ, այստեղ իրավիճակը լարվեց։ Լրատվականներին մեղադրում են կողմնակալության մեջ, լրատվամիջոցները որոշեցին ուղղակի չլուսաբանել։ Հիմա միասին էլ իրար պահում են։ Ոչ մեկ, ոչ մեկ։ Այս լրագրողներին ոչ մի հարցազրույց։ Դուք գործակալներ եք, հիմնականում։ Պարոն Օսիպյան, եթե հարցերի պատասխաններ չունեք, չի նշանակում գործակալների հետ եք խոսում։ Չափ ու սահման ճանաչեք։ Դուք եկեք մեր հարցերի ձեր պատասխանները տվեք։ Ես կոնկրետ